Փետրվարի 25-ին Սևան քաղաքում անցկացվեց Գեղարքունյաց ձմեռ 2022 մարզամշակութային տոնակատարությունը։ Թիմերով պարանի ձգում, ազատ ոճով 8 և 16 կիլոգրամ կշռաքարերի բարձրացում, մարզական ցուցադրական ելույթներ, ձնագնդիով հարված նշանակետին, Սպորտլանդիայի անցկացում, ազգային կող ըմբշամարտ։ Այս մարզաձևերն էին ընդգրկված Սևան համայնքում անցկացվող Գեղարքունյաց ձմեռ 2022 մարզամշակութային տոնակատարությանը, որն անցկացվում է ամեն տարի։ Կարգախոսներ ոչ ծխախոտին։ Ավանդույթ է դարձել Գեղարքունյան ձմեռի անցկացումը Սևան համայնքում, այսօր անցկացում ենք Սևանի ձմեռ 2022, Սևան խոշորացված համայնքում, բայց եղանակ այնքան էլ բարենպաստ չէ, բայց աշխատել ենք վերցնել այն մարզաձևերը, որոնք սահնակ, դահուկ չկան, որտեղ նույնիսկ մյուս մեր համայնքներում ձյուն չկա, եւ այս առկայության դեպքում վերցրել ենք այն խմբերը, որոնք կարող են այս մարզաձևերը իրականացրել, բոլոր դեպքերում բոլորին հրավիրել ենք, եւ այս ամենը այն կարգախոսը ունի, որ առողջ մարմնում առողջ հոգի, եւ ինձ թվում է երեխաները մեծ բավականությամբ մասնակցում են եւ ցույց են տալիս իրենց սպորտային կամքը։ Գեղարքունյաց ձմեռ 2022-ին մասնակցում էին Սևանի կրթամշակութային օջախների սաներ, ուսանողներ, մարզիկներ, ովքեր իրենց կարողությունները փորձեցին տարբեր մարզաձևերում։ Ընդհանուր շատ լավ տպավորություններ ես ունեմ, դրական այն տպավորությունները։ Սիրո՞ւմ եք այս միջոցառումը։ Շատ։ Տենց մենք մարտական ենք տրամադրված, վստահ ենք, որ սաղ թիմերին էլ կհաղթենք։ Գեղարքունյաց ձմեռ 2022 մարզամշակութային տոնակատարության կազմակերպիչներն էին Սևանի համայնքապետարանը, Նորիկ Դագայանի անվան մանկապատանեկան մարզադպրոցը։ Այսօրվա միջոցառմանը, ինչպես տեսնում եք, մեծ մասնակցություն ունեն թե մեր հանրակրթական դպրոցների երեխաների մասնակցությունը, թե բնակչությանը։ Այսինքն կարելի ասել ամբողջ համայնքը մեծ ակտիվորեն մասնակցություն են ցուցաբերում, քան որ իրեն մեջ գրկում է սպորտային մարզաձևեր, Սպորտլանդիա, խաղաձևեր եւ նման մարզաձևը, նրա միջոցառումը սպորտային մարզաձևը մեր մոտ արդեն մեծ համբավ է ձեռբերում։ Եվ հիմնականում, որ քանի որ սպորտ մեր մարզադպրոցի նաև Նորիկ Դագարյանի անվան մանկապատական մարզադպրոցի սաններն են մասնակցություն ցուցաբերում, այսինքն այս ամենը տանում են նրան, որ մշակութային եւ սպորտային կյանքը մեր համայնքում զարգանում է եւ մեծ արդեն նշանակություն դեր ունի մեր համայնքում։ Մրցանակային տեղեր զբաղեցրած թիմերը եւ մասնակիցները խրախուսվեցին Սևան համայնքի ղեկավարի շնորհակալագրով։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Գեղամաուր։